Ես ունեմ երկու խոսք ասել նաև որոշ ոլորտի որոշ ղեկավարների ավելի ճիշտ տվյալ դեպքում մեկ անձի մասին առայժմ դա գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանն է։ Ցավով պետք է արձանագրենք, որ ըստ էության որևէ գործում արդյունավետ միջոցներ չի ձեռնարկել Արտակ Դավթյանը պաշտպանական բնակցի սարքավորման և կահավորման համար, խոսքը պատշաճ սարքավորման ու կահավորման մասին է, նվազագույն պատշաճի մասին է, և ինչպես իր նախկինները, ինչպես նախարարության նախկին ղեկավարությունը, որևէ քայլ չի ձեռնարկել անհրաժեշտ իրական լուրջ անհրաժեշտ ծառայություն ձեռք բերելու և ավելի որ ավելի կարևոր է Հայաստանում դրանց հնարավոր տեսակները ունենալու արտադրելու ուղղությամբ, չնայած այն հանգամանքին, որ որոշ ուղղություններով մասնավորապես անօթաչու թրջով սարքեր արտադրելու ուղղությամբ մենք ունենք լուրջ ներուժ, սակայն գլխավոր շտաբի պետը տարատեսակ բյուրոկրատական քաշքշուկներ ստեղծելով, արհեստական խնդիրներ բերելով, փաստորեն ձախողում է այս գործը ևս։ Այսինքն մենք գործ ունենք մի դեպքում հանցավոր անգործության, բնակցերի սարքավորման, կահավորման և բանակի պատերազմից հետո արդյունավետ վերակազմակերպման պաշտպանունակության մեծացման ուղղությամբ, և ունենք ըստ էության դիտավորության հիմնավոր կասկած մյուս առումով, այսինքն բանակը ժամանակակից սպառազինությամբ զինելու և այդպիսի սպառազինության տեսակներ, հնարավոր տեսակներ Հայաստանում արտադրելու ուղղությամբ։ Սա թող իմանա և ինքը, որ դրանից մենք տեղյակ ենք և հետևում ենք ուշադիր, և բոլոր նրանք, որ իր հետ միասին այդ ամենը անում են։ Սիրելի հայրենակից, ազգային ժողովրդավարական ԲՎՌ-ը շարունակում է ժողովրդի համախմբումը։ Նոյեմբերի 27-ին, ժամը 15-ին, Արի ազատության հրապարակ, միացիր ազատագրական պայքարին, տեր կանգնիր հայրենիքիդ։